Լրագիրը զրուցել է քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանի հետ։ Ինչպես է գնահատում Բրյուսելում կայացած երրակողմ հանդիպումն ու դրա արդյունքում արված հայտարարությունները։ Այսօրվա պայմաններում, երբ Ռուսաստանի կողմից խախտված են ՄԱԿ-ի կանոնադրությունը եւ Հելսինկիան եզրափակի ճակտը, չի կարող գործել Մինսկի խմբի համանախագահող ձևաչափը եւ այստեղ շատ կարեւոր է Եվրամիության գործոնը, որն ըստ էության նոր ձևաչափի ձևավորման հնարավորություն տվեց։ Սա է գլխավոր փոփոխությունը բանակցային գործընթացում։ Մյուս կարևոր փոփոխությունն այն է, որ այս 24 տարիների ընթացքում Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները Մինսկի խմբի համանախագահների հետ քննարկում էին խաղաղ համապարփակ պայմանագրի հիմնարար սկզբունքները, որի հիման վրա պետք է կնքվեր խաղաղության համապարփակ պայմանագիր, որն արդեն պետք է մշակեին արտգործնախարարները։ Կարելի է ասել, որ ըստ էության հիմնարար սկզբունքների քննարկման այդ փուլն ավարտվեց, որովհետև Բրյուսելում որոշում կայացվեց սկսել արդեն խաղաղության պայմանագրի պատրաստման աշխատանքները։ Նիկոլ Փաշինյանի կառավարության նիստում ելույթից հասկանալի էր, որ այդ հիմնարար սկզբունքները համաձայնեցված չեն, եւ սա վկայում է, որ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները շատ դժվար են ընթանալու։ Այդ 24 տարիների ընթացքում ամբողջ դրամաբանությունը եղել է ստեղծել այն հնարանը, որի հիման վրա արդեն խաղաղության պայմանագիրը կարող է կազմվել, ներառելով բոլոր տեխնիկական հարցերը։ Իսկ եթե գլխավոր հիմնարար սկզբունքների շուրջ համաձայնություն չկա, այդ աշխատանքը շատ ավելի դժվար է դառնում։ Կարևոր է Եվրամիության դերակատարությունը, որը կապում է բանակցությունների ընթացքը Եվրամիության հետ համագործակցության հարցի հետ։ Սա էլ նորություն չէ, 2011 թվականին Եվրախորհրդարանը որոշում էր ընդունել Հայաստանի եւ Ադրբեջանի հետ ասոցացման պայմանագրեր կնքելու համար, որի համաձայն Ադրբեջանի եւ Հայաստանի համար ասոցացման նախապայմաններ ընդունել Մադրիդյան սկզբունքները, այսինքն եւ Ադրբեջանը եւ Հայաստանը պետք է պարտավորվեին Եվրամիության առջև, որ իրենք այդ սկզբունքների հիման վրա են կարգավորելու Արցախի հարցը։ Այսօր այդ հանգամանքը չի կարող դեր չունենալ, այսինքն Եվրահանձնաժողովը չի կարող անկաշկանդ լինել, նախկինում Եվրախորհրդարանի ընդունած որոշումների տրամաբանությունից հեռու գնալ, այսինքն որպես միջնորդող եւ կարգավորմանը նպաստող միջազգային սուբյեկտ Եվրամիությունը բնականաբար ունի նախկինում բազմիցս արտահայտած իր դիրքորոշումը, այն է, սատարում է Մինսկի խմբի առաջարկներին եւ վերջնական կարգավորումը տեսնում է Արցախում հանրակրկե անցկացնելու մեջ։ Ես չեմ կարծում, որ խաղաղ կարգավորման բովանդակության հարցում Եվրամիության մոտ կարող է փոփոխություն լինել։ Արցախի հարցը հետին պլան մղված չէր այս բանակցություններում։ Ձևակերպումը, որը տրված է, ըստ որի կողմերը պետք է կնքեն խաղաղության պայմանագիր տարբեր մեկնաբանությունների տեղը թողնում։ Ադրբեջանի արտգործնախարարությունը մեկնաբանեց, որ դա նշանակում է Արցախի կարգավորման հարցը դուրս է այս շրջանից։ Հայաստանն է Նիկոլ Փաշինյանի շուրթերով հայտարարեց, որ Արցախի կարգավիճակի արդի կարգավորումն անհրաժեշտ է խաղաղության պայմանագիր կնքելու համար։ Այսինքն, տեսանելի է, որ հիմնարար սկզբունքները դեռևս համաձայնեցված չեն կողմերի միջև, եւ խաղաղության պայմանագիր մշակելու շուրջ այդ գործընթացը նման պայմաններում բավականին ծանր է լինելու։ Հարցինի պատասխան, արդյոք տարածաշրջանային շահեր հետապնդող Ռուսաստանը կհամակերպվի Հայաստան-Ադրբեջան բանակցություններում միջնորդի իր դերի կորստի հետ, Ղուկասյանը նշեց։ ՄԱԿ-ի կանոնադրությունն ասում է, եթե ինչ-որ վիճելի հարց կարգավորելու համար որևէ ձևաչափ դառնում է անհնար, կողմերը դիմում են նոր ձևաչափի։ Բրյուսելում 3 որոշում կայացվեց նոր ձևաչափ ստեղծելու մասին։ Այսօր Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը մեկնեց Մոսկվա, որտեղ հանդիպեց Լավրովի հետ։ Իսկ նախորդին Կրեմլի խոսնակ Պեսկովը ճեպազրույցի ընթացքում առադառնալով Բրյուսելում Միշել Փաշինյան Ալիև հանդիպմանն ու դրա վերաբերյալ գնահատականներին ասել է, որ Կրեմլը ողջունում է խաղաղության գործընթացի ուղղությամբ պայմանավորվածությունը։ Պեսկովը միաժամանակ ասել է, որ հասկանալի է այդ գործընթացի տևականության հանգամանքը, բայց ողջունելի է այդ ուղղությամբ դրական ընթացքի փաստը։ Բրյուսելում տեղի ունեցած երրակողմ հանդիպման վերաբերյալ դիտարկումներում հիմնական գծերից մեկը այն է, թե գործընթացը որքանով է մրցակցային Մոսկվայի դերի համեմատ, որքանով է Եվրամիությունը գուցե նաև ԱՄՆ աջակցությամբ փորձում վերցնել նախաձեռնությունը Ռուսաստանից։ Ավելին, հնչում են նույնիսկ գնահատականներ, թե միջնորդն այլևս Եվրամիությունն է, իսկ Ռուսաստանն ու Թուրքիան մնացին գրեթե ձեռնունայն։
Այդ գնահատականներն ու դիտարկումները թերևս առավելապես պայմանական հարաբերական են, իսկ որոշ պարագաներում ծայրաստիճան անհամարժեք գործընթացի ամբողջ բարդությանն ու տարողունակությանը։ Փաստը թերևս այն է, որ Արցախյան հարցում Ռուսաստանը ունի վճռորոշ դերակատարում, նվազագույնը այն հանգամանքի բերումով, որ նոյեմբերի 9-ի համաձայնագրով Արցախում հաստատել է դե-ֆակտո ռազմական ներկայություն խաղաղապահների մանդատով։ Իհարկե այդ ներկայությունն ու մանդատը ամրագրված չեն որևէ այլ ազդեցիկ, առավել ևս միջազգային իրավունքի վրա հիմնված փաստաթղթով։ Սակայն միամտություն է կարծել, որ Ռուսաստանը, չնայած այդ հանգամանքին, կթողնի իր ռազմական ներկայությունը կամովին։ Հետևաբար, եթե խոսք է գնում Ռուսաստանին դուրս թողնելու մասին, ապա այստեղ կա մի սկզբունքային հարց. Այսօր Մոսկվան պատրաստ է կամովին դուրս գալ Արցախից, հանձնել իր խաղաղապահ մանդատը։ Հարց է առաջանում, իսկ ինչ է անելու Մոսկվան, եթե օրինակ Ադրբեջանը ներկայացնի դուրս գալու պահանջ։ Սակայն կա նաև հակադարձ հարցը, իսկ ինչ է անելու Ադրբեջանը, եթե Մոսկվան չընդունի այդ պահանջը և դիմադրի։ Այս առերևույթ պարզունակ սխեման, իհարկե մի փոքր շրջանակ է ցույց տալու համար այն բավականին տարողունակ բարդությունը, որ առկա է այս հարցում։ Ռուսաստանը գոնե առայժմ ունի միանգամայն բավարար ռեսուրս ու լծակներ, որպեսի խանգարի ցանկացած, այսպես ասած, օտար նախաձեռնություն։ Կկորցնի վաղը այդ լծակները և կարողությունը։ Ոչ ոք ոչինչ չի կարող ասել, կամ գուցե կան գուշակներ, որոնք այսօր կարող են ստույգ խոսել այդ մասին։ Իսկ եթե լուրջ, ապա պետական քաղաքականությունը, հետևաբար դրա հետ կապված գնահատումներն ու վերլուծությունները չեն կարող կառուցվել գուշակությունների հիմքի վրա, այլ պարտավոր են ձևավորվել իրողություններից բխող ելակետերով, առավել ևս, երբ Բրյուսելի հանդիպման արդյունքում հայտարարություններում միանգամայն հստակ խոսվում էր նոյեմբերի 9-ի եռակողմ պայմանավորվածությունների կատարման անհրաժեշտության մասին, ինչպես նաև հղում արվում Սոչիի նոյեմբերի 26-ի եռակողմ հանդիպմանը։ Այդ ամենը վկայում է, որ միջնորդական նախաձեռնություն ցուցաբերող Եվրամիությունն օրինակ նույնպես ելնում է իրողությունները հաշվի առնելով և Կովկասում փորձում իր դերը բարձրացնել, ոչ թե Ռուսաստանի հետ դիմակայության աստիճանը բարձրացնելով, այլ պարզապես աշխատանքային հնարավորությունները ընդլայնելով, այդ թվում թերևս Ռուսաստանին ագրեսիվ հակադարձումների չմղելու տրամաբանությամբ։ Ընդ որում, հենց այդ հանգամանքն է, որ կարող է նպաստել իրադրության կայուն կառավարելիության, ինչի հարցում ամենից զգայուն սուբյեկտներից մեկը Եվրամիությունն է։